դեպ, երկու շաբաթից ավելի է Ադրբեջանը կեղծիք է տարածում, իբր հայկական կողմը կրակում է ադրբեջանական կողմի ուղղությամբ։ Պարբերաբար էլ այդ տեղեկություններից բացի, հենց ադրբեջանական կողմն է կրակում հայկական գյուղերի ուղղությամբ, ինչպես դա եղավ Սյունիքի մարզի Խնածախ գյուղի դեպքում։ Իսկ ինչով է զբաղված Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Սկզբում հերքում էին լուրերը, թե Ադրբեջանը խախտում է հրադադարը, իսկ սահմանամերձ բնակիչների հակադարձումներից հետո ստիպված հաստատում։ Պաշտպանության փոխնախարարը, որը հեռու է զինվորական արվեստից, մասնակցում է ոչ պաշտպանական էքսպոնների, իսկ նախարար Պապիկյանը մասնակցում էր Գյումրիում նախընտրական արարողությունների։ Այս պաշտոնյայի համար դա արդեն սովորություն է դարձել, ժամանակին էլ Երասխում կրակոցների ֆոնին Վեդիում նախընտրական բուկլետ էր բաժանում։ Տպավորություն է, որ Հայաստանի պաշտպանությունը վստահված է մարդկանց, որոնք ամեն ինչով զբաղվում են, բացի իրենց գործից։